կոնկրետ ես վարկ եմ վերցրել 1000-ամյակի մարտահրավերներ ծրագրով, առաջին վարկառուներից մեկը ես եմ, վարկ եմ վերցրել 12%-ով, բայց եթե սրանից հետո ինձ առաջարկեն նորից 10%-ով թեկուզ 6%-ով վարկ, ես կհրաժարվեմ այդ վարկից, քանի որ դա էլ այդ պայմաններում էլ այդ տոկոսադրույքով վարկը չի տալու իր արդյունքը, քանի որ էլ եմ ասում, ես նկատի ունեմ ջերմոցային տնտեսություն, նկատի ունեմ, քանի որ ինքնարժեքը նորից շատ բարձր է ստացվում, այսինքն օգտագործումը ջեռուցման համար գազ, ցածր կալորիականությամբ գազ, անորակ գազ եւ դրա դիմաց վճարում ենք բարձր գներով, իսկ դրան զուգահեռ չկա այն բերքատվությունը, այն ադդաչան, որ պիտի գյուղացին եւ իր վարկերը փակի, եւ գազի գները փակի, եւ ընտանիքը պահի, եւ նորից կազմակերպի վերարտադրություն։ Դե կառավարությունը իր հնարավորության սահմաններում ինչ որտեղ ես չեմ կարող համեմատեմ նախորդ տարիները, այս տարվա դրությամբ զգացում է ինչ որտեղ իշխանությունները, կառավարությունը, որ ինչ որտեղ ուզում են գյուղացուն օգնացել։ Կոնկրետ օրինակ, այս տարվանից տրամադրում են վարկ 4 բանկեր, վարկ են տրամադրում, սուբսիդիա տվել կառավարությունը 10%-ով վարկեր են տրամադրում գյուղացիներին, ասենք մինչև 3 միլիոն դրամի սահմաններում։ Դա ինչ որտեղ երևի առաջի քայլն է, բայց ես ասեմ դա էլ չի շտկելու դրությունը, որովհետև նախ գումարը քիչ է, նախ գյուղացուն պետք է ավելի ցածր տոկոսներով վարկ տրամադրվի, երկար ժամկետով եւ նորմալ պայմաններով, որպեսզի գյուղացին կարողանա։ Այդ տեսեք ինչ է ստացվում, մարդիկ վարկեր են վերցրել, չեն ստացել գյուղատնտեսական արտադրանք ստեղծելու ժամանակ, քանի որ ինքնարժեքը բարձր է, չեն կարողանում իրանց վարկերը ժամանակին փակեն եւ ինչ են դիմում, ինչ քայլ են դիմում, նորից ավելի բարձր տոկոսներով են ուրիշ բանկերից վարկ են վերցում, որպեսզի նախորդ վարկը փակեն, որպեսզի չկանգնեն փաստի առաջ, հարկադիր կատարողները չգան ինչ որ գրավադրված իրանցից վերցնեն տանեն։ Այսօրվա դրությամբ ես տեսնում եմ, զգում եմ, որ չկա, որ պոչտայի աշխատողները հարկադիր կատարողներից նամակներ չբերեն գյուղացիներին, այսինքն լրիվ դրվածա կալանքի տակ եւ վարկերը ժամանակին հետ չկարողանալու տալ պատճառով եւ գազի օգտագործած գազի դիմաց պարտքերը չեն կարողանում փակեն, մարդիկ կանգնել են փաստի առաջ եւ բազմաթիվ փաստեր կա, որ մարդիկ ստիփած վաճառում են իրանց եղած չեղածը եւ դիմում են, չգիտեմ, արտագաղթի թե ինչի, ջերմոցային տնտեսությամբ զբաղվող ֆերմերները թողում գնում են ուրիշ երկրներ, Ռուսաստան, ջերմոցները թողում են դատարկ ու թողում գնում են Ռուսաստան ուրիշ տեղեր իրանց բախտը փնտրելու, որովհետև չի արդարացում, չեն կարողանում եկամուտ ստանան եւ չքավորությունը, աղքատությունը քանի գնում ավելի խորանում է։ Այն դեպքում ես նկատում եմ Արարատյան դաշտավայրը, ել չեմ ասում սահմանամերձ շրջանները, ել չեմ ասում մյուս շրջանները։